Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Վերջին օրերին Հայաստանի Հանրապետությունում իրադարձությունները զարգանում են խելահեղ արագությամբ և անկանխատեսելի ուղղությամբ։ Ոչ ոք չգիտի ու չգիտակցում, թե ուր են գնում և որն է լինելու մեր հաջորդ կանգառը։ Սակայն այս համատեքստում ես ոչ թե ցանկանում եմ մեղադրել ինչ-որ մեկին կամ իմ քննադատական խոսքերը ուղղել ինչ-որ մեկի հասցեին, այլ պարզապես ցանկանում եմ հերթական անգամ չակերտավոր կարևորել ամբոխի դերն ու նշանակությունը, կարևորությունը, այն ամբոխի, որը կույր հավատացյալի մոլեռանդությամբ հավատաց նրան նաև 2021 թվականին, հավատաց նաև 2018 թվականին, ցավոք սրտի այդ հավատացողներից մեկը ես եմ եղել, որովհետև հավատացինք հեղափոխության սեռի կարդինալի կեղծ արդարացումներին։ Ձեզ համար ցանկանում եմ ընթերցել մի բանաստեղծություն, որը գրել եմ դեռևս 2024 թվականին և վերնագրել «Ոճիր և պատիժ»։ Մոլագար ամբոխ, միթե չես տեսնում, թե քո մոլուցքը քեզ ուր է տանում։ Արքա ես ընտրել այնպիսի մեկին, ով վաճառել է վաղուց իր հոգին։ Խելագար ամբոխ, դեռ որքան պիտի բնազդդ մտքին ու խելքին հաղթի։ Եվ ինքնամոռաց վստահես նրան, ում կնքահայրն է ինքը սատանան։ Կուրացած ամբոխ, գիտես աշխարհի գործիքն ես դարձել մարդակուլ չարի, չհասկանալով, որ խաղի վերջում ինքնակործանման վիհն է քեզ սպասում։ Նյութապաշտ ամբոխ, շուտ հավատացիր կեղծ մարդասերի խոսքերին պատիր, քանի հայի կյանք պիտ մատաղանես, որ քո արարքի գինը գիտակցես։ Երկատված ամբոխ, լսիր վերջապես, քեզ մասնատել են, արել 2.5, ինչ տարբերություն թե ում ես պաշտում, բոլորն են նույնն են, մահդ են տենչում։ Սրբապիղծ ամբոխ, կրքոտ, նիհիլիստ, ոչ հավատացյալ, ոչ էլ աթեիստ, Աստծուն ուրացած կեղծ կրոնավոր, դժոխքի բաժին կդառնաս մի օր։ Դավաճան ամբոխ, հավերժ ողբ երկող, բայց հերոսներից շատ շուտ մոռացող, ով ես դու կասես, ցեղ թե ժողովուրդ։ Ես պատասխանեմ, անանցյալ մանկուրտ, ազգասպան ամբոխ, վրեժի ծառավ Կայենի փառքը քեզ բաժին հասավ, գիշատիչ գազան, Հարկարոտարյան, վերջին արարն ես սա քո պատմության։ Այս տեմպով շատ չէ, մի քանի տարի հաստատ չենք հասնի ավարտին դարի, տապանաքարիդ մի փոքրիկ երկտող, այստեղ հանգչում է մի ողջ խառն ամբոխ, ով հայ ժողովուրդ, եթե ոչ հիմա, երբ պիտի կամքդ պիրկ բռունցք դառնա, վերածնունդն է մեր հույսը միակ, չկա քեզ համար ուրիշ տարբերակ։ Շնորհակալություն։